կարծում եմ առայժմ է մեկ անգամ եւս հստակ ներկայացնել այն этаպները, որոնցով պետք է անցնի Ղարաբաղյան խնդրի կարգավորման ողջ գործընթացը եւ փորձել պարզել, թե այդ этаպներից որ մեկում են գտնվում եւ этаպի որ մի փուլում են գտնվում։ Որպեսզի ամնիշ պարզ լինի, սկսենք ամենավերջի этаպից, դա այսպես կոչված մեծ համաձայնագրի խնդրի կարգավորման մեծ համաձայնագրի этаպն է, որը իհարկե բաղկացած է եւս իր ենթաետապներից, այսինքն այդ մեծ համաձայնագիրը բնականաբար պետք է մշակվի կոնֆլիկտի երեք կողմերի մասնակցությամբ, ճիշտ այնպես ինչպես բազմիցս ասել են համանախագահող երկրների ներկայացուցիչները, այդ մեծ համաձայնագիրը համաձայնեցվելուց հետո պետք է ներկայացվի ժողովրդների դատին համապատասխան եւ եթե կա համաձայնություն, ապա կստորագրվի ու կկիրառվի։ Այդ մեծ этапին, այս մեծ համաձայնագրի этапին, բնականաբար ակնհայտ է, որ մենք այս 25 տարիների ընթացքում երբեք չենք հասել, եւ եթե դուք ուշադրեք եղել, ադրբեջանցիները պարբերաբար ասում են՝ եկեք նախորդ երկու փուլերը, նախորդ երկու этапները մի կողմ դնենք եւ միանգամից սկսենք այս երրորդ этапից։ Բնականաբար դա որևէ կողմի համար ընդունելի չի, ես նկատում եմ հայկական երկու կողմերի համար, դա ընդունելի չի նաեւ համագահող երկրների ներկայացուցիչների համար, եւ դա մնում է դեռ չհասած этап։ Դրան նախորդում է երկրորդ этапը, որը այդ մեծ համաձայնագրի սկզբունքների համաձայնեցման этапն է։ Սա եւս իր ենթաետապները ունի, այսինքն պետք է այդ փաստաթուղթը ներկայացվի կողմերին, երեք կողմերին, նրանք պետք է տան իրենց համաձայնությունը սկզբունքների մասին ու հետո ստորագրվի։ Փորձեր եղել են այս этапը հաղթահարելու, սակայն չի հաջողվել գալ համաձայնեցված փաստաթղթի եւ որևէ անգամ այս փաստաթղթը եւս չի վավերացվել, որպեսզի հնարավորներ անցնել վերջի երրորդ этапին։ Եվ դրա նախորդ փուլը դա առաջարկությունների этапն է, մի շարք առաջարկություններ են եղել, որոնք կողմերի հետ բանակցային արդյունքում պետք է համաձայնացվի, որպեսզի նոր հնարավորներ անցնել երկրորդ этапին, այսինքն սկզբունքների համաձայնացման этапին։ Այ մենք հիմա գտնվում ենք այս առաջի этапում, այսինքն կա առաջարկություններ, բնականաբար չկա ոչ երկրորդ, ոչ էլ երրորդ этапի փաստաթուղթը, եւ հիմա գտնում ենք այս երկրորդ этапում։ Ինչով են առանձնանում այն խնդիրները, որոնք պետք է քննարկել առաջին կամ երկրորդ, երրորդ этапում։ Տեսեք, ինչու մեզ չի հաջողվում առաջ գնալ, որտեղ կա մի խնդիր, որտեղ նո ակնհայտ է, որ եթե մենք գնալու ենք քայլ առ քայլ այս этапներով, մենք պետք է անցնենք փոխզիջումների ճանապարհով, որովհետև այդուհանդերձ վերջում պետք է համաձայնագրերը ստորագրվեն, եւ երրորդ этапի համաձայնագիրը եւ երկրորդ этапի համաձայնագիրը։ Խնդիրը շատ պարզ է, որտեղ փոխզիջումներից ամենակարևորում երկու կողմերը ունեն չհամընկնող տեսակետներ։ Հայկական կողմը առանց որևէ աներկբայորեն, առանց որևէ վերապահումի, ասում է, որ Լեռնային Ղարաբաղը երբեք չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Ադրբեջանական կողմը ասում է, ճիշտ հակառակը, բերում է իր սահմանադրությունը, բերում է իր կողմից թված զոհերը, բերում է շատ ուրիշ փաստարկներ եւ ասում է, որ որևէ այլ կարգավիճակ Լեռնային Ղարաբաղը, քան Ադրբեջանում ամենաբարձր հնարավոր ինքնավարության մակարդակով չի կարող լինել։ Եվ սա հենց այս խնդիրը թույլ չի տալիս, որ պրոցեսը տանել առաջ եւ գնալ երկրորդ этапին ու հետո նրա հաջող ավարտի արդյունքում երրորդ этапին։ Ինչու է այս этапների մասին առաջեշտ հիմա հիշել, որովհետեւ շատ հաճախ մեզանում, իսկ վերջի ժամանակներս ավելի քան տրամաբանական է, խոսվում է տարբեր փոխզիջումների մասին։ Տեսեք, չափազանց կարևոր մի բան պետք է ձեզ ասեմ, ընդհանրապես բանակցային գործընթացը իր առանձնահատկություններով խորհրդատվական, այլ պետք է ծածկված լինի որոշակի ինֆորմացիոն պատնեշով, որը թույլ կտա, որպեսզի բանակցողները հասնեն մինչև վերջնական փուլին։ Իհարկե վերջնական փուլից հետո ամենից դառնում է հասարակության համար ընկալելի, քննարկելի, եւ հասարակությունը ունի իր հնարավորությունները անդրադառնալու այդ փաստաթղթի ստորագրման կամ չստորագրման վրա։
Բայց եթե մենք անդրադառնանք եւ արաբա-իսրայելական կոնֆլիկտի ընթացքին, որը եւս անցել է այս փուլերը, անդրադառնանք հարսլավական կոնֆլիկտի փուլերին, որը եւս անցել է այս փուլերը, կտեսնենք, որ իմ ասած այս առանձնահատկությունը, այսինքն որոշակի փակ ռեժիմ քննարկումները, դրանք անհրաժեշտություն են, որպեսզի հնարավոր լինի հասնել վերջնական արդյունքին։ Խոսքս հատկապես ուզում եմ մասնավորեցնում եմ այսպես կոչված տարածքների որպես փոխզիջման առարկա քննարկմանը։ Փոխզիջման առարկաները շատ տարբեր կարող են լինել։ Բոլորս գիտենք, որ օրինակ տարածքներ, մենք եւս ունենք վիճելի տարածքներ, դա Մարտակերտի եւ Մարտունու արևելյան հատվածներն են, որոնք այսօր զախտված են ադրբեջանական կողմից, մենք ունենք Շահումյանի հետ կապված խնդիրներ, որը եւս մասնակից է եղել այն 88 թվականի հայտնի մարսխորթի նիստի որոշման, ինքը իհարկե լղիմի մաս չի եղել, բայց եւս իր ներկայացուցիչները մասնակցել են, սակայն այս ամենի քննարկումները այսօր չեն կարող բերել որևէ դրական արդյունքի եւ հասարակության տարբեր շերտերում առաջացնում են ոչ adekvat ընկալումներ process-ի մասին։ Էլ չեմ ուզում խոսել նաեւ այն մեր զինվորների մասին, որոնք կանգնած են Շնամու գնդակի առջև եւ նրանք լսում են այսպիսի քննարկումների մասին մասնարպես Հայաստանի Հանրապետությունը, որտեղ Ղարաբաղում այդպիսի քննարկումներ չեն լինում։ Այս մասը ամփոփելով եւս մեկ անգամ ուզում եմ շեշտել հետեւյալը։ Իհարկե խնդիրը պետք է գնա փոխզիջումների տարբերակով։ Իհարկե փոխզիջումներից առաջինը դա Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի խնդիրն է։ Եվ եթե կա այստեղ համաձայնություն, նոր մնացած հարցերը իմաստունի քննարկել համապատասխան փուլերում։ Եթե այստեղ համաձայնություն չկա, իսկ ես հետևում եմ ադրբեջանական մամուլին, ես չեմ տեսնում, որ տեսանելի ապագայում ադրբեջանական կողմը կհամաձայնվի այն պնդմանը, որը հայկական կողմը 88-ից հետո անդադար ասում է, որ Ղարաբաղը պետք է լինի Ադրբեջանի Հանրապետությունից անկախ ինքնիշխան պետություն։